ժողովուրդ է հիմնականը նրանում է, որ հիվանդի մեջ հիվանդի հետ շփող մարդկանց, որ 31 հոգի մարդ են բերել, դրանց ոչ թե կարելի է բերել Golden Palace, այլև կարելի է մի հատ ավելի այնտեղ, որ գոնե բնակիչներից մի 5-6 կիլոմետր հեռու նման տեղ, Հայաստանում հաստատ, որ քարտեզով նայես, նման պանսիոնատներ կան, որ գործող չեն, տարել էր ժողովրդին տեղ բերել, ոչ թե բերել Golden Palace, այսինքն բերել են 3 ծաղկաձորում լիքը մարդիկ են եղել, այս օրվադրությամբ չկան, գնացել են, լավ, սեզոնի վերջ, հասկանանք այտենց, բերեք այտենց ընդունենք, բայց այսինքն չէ սեզոնի վերջը, դուք բարձացակ, տեսակ, ինչ հակատարվում ճոպանողին, ճոպանողին տես չէ, 2 օր առաջ ճոպանողին, 2 օր առաջ, 3 օր առաջ, 4 օր առաջ հերթ էր, 10-15 հոգի, 20 հոգի, 2 կանատկով կանգնած, հերթով մի կերպ բարձանում էին վերև, բայց այսօր վերջ չկա այդ ամեն ինչը։ Այստեղից Golden Palace քանի մետր է։ Այստեղից վերև մոտավորապես կլինի կիլոմետրի չափ։ Ինչ եք վախենում, որ մի կիլոմետր հեռավորության վրա վարակը տանգավոր լինի։ Ես ինչքան համոզված լինեմ, որ այդ աշխատողը, որ մոտիկանում է այդ կասկածված հիվանդներին, նրանց հետ շփվում է, բան անում, հետո այդ որ մաքրա ձերծվում է, դա 100% կատարված է իրանց մոտ։ Ես չեմ կարա դրա վրա գարանտիա տամ։ Մենակ այն որ ծաղկաձորի մեջով վերեցին, բարձրացրեցին, ստե դա ինձի հերիք է։ Առաջ անգամ որ այդ չինացին հետ փորձեցին դրան հաղթահարել, հաղթահարեցին, բայց անցավ 14 օր հետո վիրուսը մուտացիա է ենթարկվել այսօր։ Ինքը 14 օր հետո նույն հիվանդ մարդու մոտ կրկնվում է այդ ամեն ինչը։ Մենք տենց մատերիալանքով պետք չի դա ամեն ինչը տենց պրոստը նայել։ Մենք էլ ենք մտածում, այնպես չի, որ ես մենակ մտածում եմ, որ ծաղկաձորում սենց էլ ավ, նենց էլ ավ։ Էդի որ ես վարակվեցի, մնացածը ու մեջ շփում եմ, ծաղկը վարակվեն ու միանգամից ծաղս պետի վարակվենք տենց, բայց այտենց չէ էլի ձևը։ Կարելի էլ ավելի հստակ, ավելի ճիշտ մտածել դրա համար։ Իսկ ի՞նչ եք առաջարկում, օրինակ ի՞նչ անեն։ Ես չեմ կարա ինչ-որ բան առաջարկեմ, բայց կան ավելի հստակ կոնկրետ մարմիններ, կան ավելի հստակ կոնկրետ մարդիկ։ Որպես ծաղկաձորի քաղաքացի ձեր պահանջը որը կլինի։ Իմ պահանջը լավ, վերել են, հասկացանք, վերել են, հիմա ուսումնասիրում են, ժամանակ կա 14 օր հետո, բայց 14 օր չի, 30 օր հետո պարզ կլինի ամեն ինչ, բայց ասենք պետք չէր վերել ծաղկաձորի կենտրոնում, կարելի ասել սենց, դենա տրասան, որ նայում եք, 10-15 մետր է հեռու Golden Palace-ից, տրասան, հա, փագել են, այդ ժողովրդին փագել են, փակ տեղա, բայց այտենց չէ էլի, հազարատ պալիվոյ գոսպիտալներ կան, հազարատ բաներ կան, որ կարելի է տեղ տանել այդ ժողովրդին, ոչ թե բերել տեղ ծաղկաձորի կենտրոնում, կարելի ասել, որ տուրիստները անցնում դառնում են, տեսնում են ինչա կատարվում, այսօր ռեսկի ծաղկաձորից ինչքան տուրիստներ կա, թողեցին գնացին, վերջ, արդեն հարցը լավ տուրիստին չի, անցանք տուրիստը մի կողմ, բայց այսօր սաղ աշխարհով սյո Հայաստանում սենսես բանկա։ Դուք երեք ինչ գործողություններ էիք ձեռնարկել։ Երեք մենք հանդիպեցինք առողջապահության նախարարի հետ, առողջապահության նախարարը ասես, դաժե մեր տղաների smart կար, բարձացավ ընդեղ, տեսավ ինչա կատարվում, ինչ իրավիճ, դե վերև չբարձացավ պարզա հիվանդների մոտ, պրոստը նկարվեց, տեսավ ինչա կատարվում, ինչ վիճական դեպքում, բայց վիճակը այնպես չի, որ կայունա հստակ, հա, մեզ համոզեցին, որ ամեն ինչ նորմալ է, աշխատում են դրա վրա, մենք չենք էլ կասկածում, դե պետք է աշխատեն, այդին էլ չի, որ մենակ ընձի կարաբանանի, բոլորին էլ կան էդի, բայց համոզված չեմ, ես այսօր համոզված չեմ, որ 100% կարան այդ հարցը լուծեն, թո տանեին, հազարատեղ կա, քարտեզ կա, թո բացեն տենան ինչքան պանսիոնատներ կան, որ այսօր չի գործում, բնակչությունից 6-7 կիլոմետր հեռու հազարատ պանսիոնատներ կան, թո այդ հիվանդներին տանեին, ընդեզ ամուրավա տանեին։ Ճիշտ եմ հասկանում, ձեր պահանջը հիմա այդ մարդկանց այդտեղից տեղափոխելն է։ Ոչ, արդեն չեն կարա տեղափոխենք, վեշ, մարդկանց բերել են, պրոստը պետք չի ավելացնել, ցո ինչ կա, թո մնաց է, տենանք, հասկանանք մյդ այդ 30 օրվա ընթացքում ինչա կատարվում, հիմա արդեն սխալ է, բերել են, մի հատ էլ հանեն տանեն, ուրիշտեղ չէ, պրոստը չբերեն ավելացնեն։ Փողոց չենք փակել, ցանկություն կար փակելու, բայց դե որ մենք հանդիպեցինք առողջապահության նախարարի հետ, առողջապահության նախարարի հետ խոսացինք, հասկացանք ինչա ոնցը, մենք փորձում ենք, ուզում ենք ինենց անենք, որ չբերեն, չավելացնեն, ուրիշտեղ տանեն, ավելացնեն, հա, հաշվարկ են արել, հյուրանոցը դատած կա, հյուրանոցում կարան մի մոտավորապես մի 250-ից 300 մարդ բերեն, այդտեղ պահեն, բայց այտենց չէ էլի, իրականությունը տենց չի, նման ձևի չպետք է վարվեն, դա կատարվում է առանցին տեղ, այդ առանցին տեղը նախապես պետք է պատրաստվի, նախապես պետք է արվի այդ